կար այսպես կոչված իշխանություն եւ նրանց գրպանային ընդդիմություն, այսօր դա նաեւ մենք այսօր ենք տեսնում, այս Փաշոյեվի իշխանության օրոք մարդիկ տարբեր են, ամեն մեկը յուրով է արձագանքում իր ցավին, իր վշտին։ Որ բոբո դարձած հանրապետական խոսակցությունում կան նվիրալ մարդիկ, այ ձեր ասած, հայ, իհարկե բացի որոշ ստահակների, ասենք Բևեր, այդ կարգի, չգիտեմ, Լուսավոր Հայաստան եւ գաղափարը դա հայկական արժեքների, հայ պետականության փրկության գաղափարի շուրջ համախմբել բոլոր արհեստավարժներին, եթե իմանալ, որ ինձ անդա նույնիսկ Աննայի Տերաշկի ու Տելու շարքն է, ասենք դասալիքների շարքն է, հենց որ պետք է լինի մի հատ լուրջ ինչ-որ էսկալացիա հերթական հանձնումը, իրանք մի հատ դիվի քթում են դաշտ եւ բոլորը սկսում են քուջջել, այդ ու մորանում են ինչի համար են հավաքվել։ Սիրելի բարեկամներ, մենք զոհվածի ծնողի հետ ենք զրուցելու, Նաիրա Մելիքյանի հետ, որը մասնակցում է նոր շարժմանը, միասին է կոչվում։ Ինչ գաղափարախոսություն է դրված այդ շարժման մեջ։ Գիտեք, հիմնական մեխը դա միասնականությունն է, մեր խաթարված միասնականության վերականգնումը, որը սրանք էս վերջին 5 տարիներին ամեն գնով խաթարեցին։ Ուրեմն դա եւ ըստ էության բոլոր նրանք, ովքեր համախմբված են մեկ գաղափարի շուրջ, մեր պետականության փրկության, այս ծանր իրավիճակից դուրս գալու այդ գաղափարի շուրջ, իրեն կարող են գալ իր միանալ այս հարթակին եւ մենք միասին համախմբված վերջապես հեռացնենք այս դավադիր իշխանություններին եւ բանակը կարգի բերելով վերականգնենք եւ մեր տարածքային ամբողջականությունը եւ բանակը եւ իհարկե այն խայտարակ իրավիճակը, որ այսօր ստեղծվել է մեր շուրջ։ Դուք ունեք ձեր սեփական բանաձևը, որպեսզի մարդիկ մոռանան քաղաքական անհամաձայնությունները, նախկիններ ու ներկաներ չխառնեն, զոհվածի ծնող քաղաքական գործի չլինի, այլ լինի ուղղակի հայ մարդ։ Որն է դա։ Բանաձևը դա է, որ բոլոր անգամ այդ որ հին նոր դասում դա արհեստական օրակարգեր էր, հներ, նորեր, սևեր, սպիտակներ, որովհետև եթե հնությունից ենք խոսում, մենք ամբողջ մեր ազգով հին ենք, այսինքն բոլորս մասնակցել ենք, գիտեք, այս պրոցեսներին, անգամ այն շարքային քաղաքացին այսօր չի կարող ասել, որ ինքը ինչ որ կերպ իր ավանդը ներդրումը չի ունեցել այ այսօրվա ստեղծված իրավիճակին։ Մեկը անտարբերության, մեկը մասնակցելով այդ կեղծ կամ մաներով տարբեր շագրգռման միջոցներով անցկացվող ընտրություններին, մեկը աչք փակելով, մեկը ասելով դա ինձ հետաքրքիր չի, իմ գործը չի, ես այսպես թե այնպես լավ եմ ապրում, տարբեր ձևերով ինչ որ մեկը սպայքարելա, բայց նշանակում է այդքան էլ լավ չենք պայքարել, որ այնուամենայնիվ լինելով մեծ ամաստություն չենք հաջողել եւ այստեղ ունենք այս իրավիճակը։ Հետեւաբար բոլորս հին ենք, ես դա առաջին անգամը չեմ ասում։ Իսկ բանաձևը հետեւյալն է՝ բոլոր կառույցներում, անգամ այսօր բոբո դարձած հանրապետական խոսակցությունում կան նվիրալ մարդիկ, այ ձեր ասած, հայ, հայ ազգի, հայ մտածող, հայկական արժեք կրող, հայկականությունը պահպանող ու առաջ մղող մարդիկ կան, եւ դա ամենուր է, ես դա կասեմ նույն բարգավաճ Հայաստան կուսակցությունը ամենտեղ, իհարկե բացի որոշ ստահակների, ասենք Բևեր, այդ կարգի, չգիտեմ, Լուսավոր Հայաստան եւ այլն նման այլանդակություններ, որոնք ըստ էության ներկայիս իշխանությունների պարզապես այլընտրանքն են կամ շարունակությունը, մնացալ բոլոր կառույցներում են փորձված ուժերում, փորձված տեղերում, որոնց հետ մենք անցել ենք ճանապարհ եւ շատ քիչ գիտեն եւ իրենց թերությունները եւ իրենց առավելությունները, կան ազգանվեր մարդիկ։ Էլ չեմ ասում ամբողջ աշխարհով սփռված մեր սփյուռքը, թե մենք ինչ պրոֆեսիոնալներ ունենք, եւ գաղափարը դա է, հայկական արժեքների, հայ պետականության փրկության գաղափարի շուրջ համախմբել բոլոր արհեստավարժներին, ստեղծել այլընտրանքային կամ անցումնային կառավարություն, որը որ կգա այս բարթագույն ժամանակաշրջանում, երկիրը, պետությունը դուրս կհանի այս ճգնաժամից եւ հետո արդեն կլինեն ընտրություններ, եւ եթե արդեն ճիշտ դնվեն հիմքերը եւ չխեղաթուրենք, նորից չկոտրենք այդ կարեւոր ողնաշարը, ինչ որ արվեց 90-ական թվականներին, եկան լավ գաղափարներով, բայց հետո նորից մոռացան տղաները, թե ինչի համար էին հավաքվել, ուրեմն այս անգամ մենք կդնենք արդեն իսկապես իրավական հզոր պետության հիմքեր,
Եվ ես չեմ նորից ասել, Գարեգին նժդեից սկսած վերջացած մեր մյուս մեծերով ասել են, որ ուժն է միայն ծնում իրավունք, միայն և միայն ուժն է ծնում իրավունք, բանակը, ուժը, երբ որ դու դառնում ես վասալ, երբ որ դու այլևս ոչինչ ես, ով պատահի գալիս ա ու մի հատ ակացիակ ես տալիս ու գնում։ Սուզական հարց ձեզ տամ, եթե կարելի է, դուք զոհվածի մայր եք և շատ շատերը իրենց հույզերը չեն կարողանում հաղթահարել, այսինքն խորը, եթե կարելի է, դեպրեսիայի մեջ են, ինչ խորուրդ կտակ, ոնց անել, ինքներդ եք տեսնում, որ հիվանդ են մարդիկ, իսկապես ֆիզիկապես նաև, ոչ միայն հոգեպես, ինչպես հաղթահարել դա, միավորվել և հակահայ իշխանությանը սկզբում, ինչպես դուք ասացիք, առաջին կետով հանել, երկրորդ կետով ժամանակավոր ազգային կառավարություն ստեղծել, որից հետո նոր երևի կարելի խոսել նոր ընտրությունների կամ որևիցե քաղաքական կներեք հարցս երկար տվեցին։ Սիրով, իհարկե այդ ընտրությունները, որպեսզի չծնվեն նորից և ընտրության արդյունքում չակերտավոր նորից չգան և իշխանությունը բռնազավթեն փողոցից եկած շները, այո, այդ դաշտը պետք է նախապատրաստվի, քանի որ տարիներ շարունակ, 30 և գումարած տարիներ մեր ամբողջ քաղաքական դաշտը մերձվել է, ոչնչացվել է, բոլոր կուսակցությունները ամեն մեկը յուրովի այլասերվել է, այլանդակվել է, մեկը դարձել էր սրա հաճախորդ, մյուսը նրա հաճախորդ, այս դաշտում ըստ էության կար այսպես կոչված իշխանություն և նրանց գրպանային ընդդիմություն, այսօր դա նաև մենք այսօր ենք տեսնում, այս Փաշոևի իշխանության օրոք, և այո, մինչև այդ քայլերը մենք չանենք, որպեսզի ստեղծվի այդ առողջ միջավայրը, իհարկե ընտրության գնալը նորից կլինի ոչ այնքան ճիշտ։ Բայց հիմա վերադառնամ ձեր երկրորդ հարցին։ Գիտեք, մարդիկ տարբեր են, ամեն մեկը յուրով է արձագանքում իր ցավին, իր վշտին։ Ես էլի մի առիթով ասել եմ, կան մարդիկ, ովքեր այդ դիպրեսիվ վիճակում կծկվում են, մեկուսանում են, նեղանում են, փակվում են և այլևս նրանց որևէ բան չի հետաքրքրում, և կան մարդիկ, ասենք իմ տեսակի, որոնք այդ սարսափելի դիպրեսիան ամեն օր իրենց մեջ տանելով, ամեն օր ապրելով դժոխքում և անկեղծ ասած ամեն օր նաև երազելով մահվան մասին, որպեսի վերջապես միանան իրենց զավակին, շարունակում են գործել։ Ինձ այլ ընտրանք չի մնացել, Նարինե ջան, ես անկեղծ եմ ասում, ինձ ընտրություն չեն թողել, ես շատ կուզեի, որ գնայի նստեի հանգիստ, և ես ասեմ մինչև 20 թվականի այդ ողբերգական դեպքերը, ես լինելով շատ մեծ կառույցի գործադիր տնորեն, 25 գրեթե տարի կառավարելով այդ կառույցը, ինձ մարդիկ դեմքով չեն ճանաչել, ես հիմա եմ այսպես դարձել հանրային դեմք, որովհետև նորից այլ ընդրանք չունեմ, երբ որ մենք 2.5 տարի պատերազմից հետո ամեն օր սպասում ենք, որ վերջապես կիրականացվի գոնե արդարադատություն, այդ ուղագի սպանդը կազմակերպողների նկատմամբ, եթե ոչ գոնե առաջի դեմքը, ապա այն մյուս դեմքերը, որոնք վարել են այդ պատերազմ, այդ ամբուջ քաոսը ստեղծուն, այդ ամբուջ խայտարակրամանները սխալ տվել են, և դրա արդյունքում նորից չկա որևէ ակնկալիք, քեզ մնում է միայն մտնել քաղաքական դաշտ ու պայքարդ առաջ տանել, որովհետև իմ երեխան հավիտ ձագ չէր, ես այդ մեկ երեխան ունեի, միայնակ մայր եմ, իմ կյանքը այդ օրվանից ավարտվել է, ես ասել եմ, ես այդ օրվանից մահացել եմ, բայց դե շարունակում եմ դեռ քայլել, շնչել, և այո, իմ երեխայի, ասեմ վրեժ, թե ասեմ իրավունք, արդարություն, և ոչ միայն իմ երեխային, ու 5000 տղաների, որտեղ պետք է սերուն տային, ապրեին, այո, պետք է վերջին հաշվում գնանք դրա հետևից, թե պիտի էլի հաշտվենք, ասենք մեկ ավոչի չին է, այդ երեխեքը լավ չեն ուզում ապրել, ասենք այդ մյուս ծնողները, որ այդպես են մտածում, որ ոչինչ չեն կարող անել, ասենք իրանք չեն ամաչում, երբ որ նայում են իրենց զավակների, նկարներին, գնում են գերեզման։ Գիտեք, հանրությունը շատ բորբոքված է հենց այդ ձեր ասած գերեզմանի սցենայից, որտեղ Փաշինյանի ձեռքերն էին համբույրում, դրանից վրդովել էին բոլոր ծնողներից։ Նարինե ջան, չի կարելի նույնական ասել, ոնց որ այսօր մեր հասարակությունն այդպես, տեսեք քանի շերտ կա, նույնը ծնողական համայնքը վերջին հաշվով այդ նույն ժողովրդի մի հատվածն է, բայց ես նաև պիտի ասեմ, որ այդ ձեռքեր համբյուրողները, այդ ընտանիքները, որտեղի փրթես, աննան գնում, անդեղ ինչ-որ ակցաներ անում,
Իրենք հատուկ ընտրում են այդ խմբերը, հասկանում եք, դա եւս ծրագրի մի մասն է, դա ներկայացում է, մարդկանց զբաղացնելու ձև է եւ նաեւ տարածելու այդ գարշելի իրանց այդ բորոտություն կոչվող հիվանդությունը, որ այստեղ բոլորը այլաստրեն, ամբողջ ազգը դավաճանա, ամբողջ ազգը գող ավազակա, փողի համար պատրաստ է անգամ ուրանալ իր երեխայի հիշատակը, դրանք ուղերձներ են ուղղվող հանրությանը եւ դա արմասրանց կողմից հատուկ տեխնոլոգիաներով եւ ուր որ սրան գնում են, այդ թիրախային խմբերը պատահական չեն ընտրվում։ Ես ասում եմ, թող գան մի օր, օրինակ, մեր հավաքների ժամանակ, նույն Աննա Հակոբյանը կամ Քպական ինչ-որ մեկը թող գա, օրինակ, հայտնվի տեղ էպիկենտրոն։ Դուք հրավիրում եք իրան։ Իհարկե։ Դե թող գա, կհամարձակվեն։ Այսինքն հասկանալի է, չէ՞, որ ամբողջը բեմադրությունն է։ Իսկ դուք չեք կանխատեսում, որ մյուս օրը կգա հավաքականի ու կասի՝ եկել եմ, բա ուր եք։ Չի գա, Նարինե։ Չի։ Բայց եղել են, չէ՞, նման դեպքեր։ Չէ։ Որ հակադարձող որևիցե քայլ է արվել։ Ես չեմ հիշում նման քայլ։ Այսինքն եթե արվել է, նորից արվել է բեմադրության շրջանակներում։ Նորից ընտրել են տեղը, ընտրել են խումբը եւ գնացել են, կատարել են այդ շոուն, հետ են եկել։ Այդպես որ գիտեք, սենց բնական դատեհի ունենա։ Ինչ, տեսեք, փողոցում անկան քայլում են, հենա նայեք իրանց պահապանների քանակը։ Մարդը, ասենք, մի հատ մեկ անգամ ես այդ ինչ հերավորությունից գոռում ա, դավաճան այդ մարդուն ինչ են անում, այսինքն ինչի մասին ա խոսք, իրան կարողական հիմա որտեղ եք դուք տեսել, օրինակ ես իսկապես չեմ երբևէ առնչվել նման դեպքի հետ, որ մենք անենք կամ քայլեր դեպի Եռաբլուր, կամ որևէ այլ ակցիա եւ այնտեղ իրանք հանկարծ գան ու հայտնվեն։ Ով ասես եկել ա, բայց ոչ երբևիցե ԿՊ, ԿՊ-ական կամ հենց այդ առաջին դեպքերը։ Տիկին Նայրա, իսկ ունե՞ք ձեր շրջանում, գուցե դեռ չունեք կամ ունեք, մարդիկ, որոնք կարող են մասաներ կառավարել, որովհետեւ երբ որ հավաքներ, միտինգներ էին անում, բոլորը ասում են Նիկոլի նմանը չկա, բայց երևի պետք ա։ Գիտեք, ի՞նչ, նայեք, Նիկոլի նմանը չկա այն առումով, որ նրա վրա այս 30 և գումարած տարիները բոլոր այդ արտաքին գործակալական կենտրոնները, իրեն ծնողները, իրեն աճեցնողները, մեր իհարկե իշխանությունների թողտվությամբ, նախորդ իշխանությունների աշխատել են, դա ահռելի աշխատանք է տարվել, այսինքն նրանք, գիտենք, մեծ մասը ԿՊ-ի վերապատրաստվել են, Թուրքիայից սկսած, վերջացած, այլ որտեղ ասեմ, որն ասեմ, այդպես մեկ ժամում, մեկ օրում իհարկե հնարավոր չէ, բայց ես կարծում եմ այսօր այս բոլոր տեխնոլոգիաները, որ իրենք կիրառում են, դա նաև դպրոց է։ Հիմա մենք մենք ես, բայց ես հիմա ձեզ լսում եմ, դուք ճիշտ հայերենով եք խոսում, չափված ձևված, այսինքն չեք է շփոթվում հարցերից, կլսեն ձեզ, դուրս գաք բեմում կխոսեք, որովհետև նմանատիպ պայքարներ սկսվեց դեռևս 2-3 տարի առաջ, բայց ամենը մարեց, ասեցին 17 կուսակցություններ, եւ դուք ինքներդ նշեցիք, որ եկեք տեսեք, նույնիսկ բարգավաճը կամ, չգիտեմ, էլի կուսակցություններ կարելի է հավատալ նորից իրենց։ Իրենց չէ, իրենց մեջ եղած առողջ մարդկանց։ Հա, առողջ մարդկանց, անհատներին, այո։ Մարդիկ, ովքեր ունեն հայկական օրակարգ, կուսակցություններին ոչ, նրանք բոլորն էլ այլանդակված են, նրանք բոլորն էլ սարսափելի վարկանիշ ունեն, ոչ երբեք։ Միայն ես ասում եմ իրենց շարքերում եղած առողջ մարդկանց շուրջ, որտեղ մենք գիտենք, չի ասում, մենք չենք ասում նորից հաղթի ինչ որ մեկ կուսակցություն, ինչ որ մեկի թայֆա։ Հիմա որ մենք խոսում ենք, դուք էկրանից են կոմ, ով որ դիտում է, իրենց ուղերձ եք անում հավատան մարդկանց, անհատներին, որոնք իրանց չեն կեղտոտե, ճիշտ եմ հասկանում։ Այո, բոլորիս, մեր ժողովրդի մեջ, ասում եմ, մենք ունենք այնպիսի զավակներ ունենք, այդ ամբողջ, ես ասում եմ, գարշահոտությունը, որ սրանք տարածել են եւ բոլորիս մոտ ստեղծել են, այդ բավարությունը, որ մենք ազգովի թափոն ենք, որ մենք դավաճան ենք, որ մենք փողի մեռած ենք, որ մենք լափի մեռած ենք, որ մենք ապրում ենք միայն դրա համար, իհարկե սոցիալական անապահովության արժե համակարգերի կործանման արդյունքում հասել են որոշակի, օրինակ, այո, հասարակության մեջ կա նաև նման շերտ, բայց ընդհանուր առմամբ չմոռանանք, էլի մենք ով ենք, եւ գիտեք, այսօր բոլոր բաները ցույց են տալիս, հարցումները, որ Փաշինյանը իրականում ունի մաքսիմում 20-22% էլեկտորատ, հետևորդ, այսինքն այդ թվերը նորից, բայց ունի իշխանության լծակներ եւ ընտրություններով
Իհարկե նա կհաղթեր։ Ունի այդ տեխնոլոգիաներին, որի տիրապետում է այդ տեխնոլոգիաներին, որտեղ տարիներ շարունակ դրա վրա կոնկրետ աշխատել։ Եվ դրա շնորհիվ ստեղծում են այդ պատրանքը, երկարացնում են իրանց իշխանությունը, իսկ մենք արդյունքում կորցնում ենք մեր պետականությունը եւ ցավով պիտի ասեմ, այս անգամ էլ եթե կորցրինք, սա կլինի վերջինը։ Ես չեմ կարծում, որ այսուհետև մեզ որևէ մեկը հնարավորություն կտա նորից ստեղծելու նոր պետություն։ Դրա համար այո, հավաքվենք առողջ մեր կորիզի շուրջ, միշտ այդ կորիզն է, որ առաջնորդել է մեր ազգին բոլոր դժվարին իրավիճակներում, միշտ, գիտեք, ես հիշում եմ, օրինակ 90-ականներ, այսօր այդքան ասում ենք, չէ՞, 90-ականներին էլ 5% է միայն ազգից դուրս եկավ, այնպես չէ, որ 90%, 60%, ոչ, այդպես է։ Եվ դրա համար, բայց մենք հիմա Լեռնահայաստանի կենտրոնում ենք, խոսում ենք անընդհատ Գարեգին Նժդեհի եւ այլ գործիչների մասին, որոնք հենց անհատներ են եղել, ձեր ասած 5%-ը։ Այո։ Շնորհակալություն Տիկին Նաիրա։ Աշկեն արել էլի, ինչ հրաշքա տեղի ունեցել նրանց անձնազոհության շնորհիվ։ Ես եմ շնորհակալ։ Ձեզ դիմակայել եմ, աղթում ուժեղ լինել, համբերություն։ Եվ անձամբ իմ կողմից երևի կարող եմ հնչեցնել շատերի միտքը, որ չգիտեմ, խոնարհվում եմ ուղղակի։ Շնորհակալ եմ շատ։ Գիտեք, որ ձեր տեսակն էլ կա, որ Հայաստանը կփրկեն կանանք, անկեղծ հավատում եմ դրա։ Մերսի։ Շնորհակալ եմ։